Ով ուզում է կռիվ գնալ, այսօր էլ մեր կռիվը դեռ չի ավարտվել, թող գնա սահմանին մեր 18 տարեկան զինվորների կողքին կանգնի։ Նույնիսկ Սիրիայում հայերը չեզոք պետք է լինեն, հայերը չեն կարող կողմ դառնալ։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն է նման հայտարարություն արել, սիրիական ճգնաժամի հետևանքով դժվարին իրավիճակում հայտնված սիրիահայությանը պաշտպանելու նպատակով այդ երկրում կռվելու համար Հայաստանից զինված ջոկատներ ուղարկելու մասին հնչող հայտարարությունների կապակցությամբ։ Դա կլինի ամենամեծ արկածախնդրությունը, դա կլինի մեր երկիրը վտանգի մեջ գցելու ամենամեծ քայլը, եւ շատ վաստակ ունեցող մարդիկ են մեկ-մեկ ընկնում այդ արկածախնդրության մեջ, ասել է Սերժ Սարգսյանը։ Միևնույն ժամանակ հայտնի է դարձել, որ մարտի 21-ի հարձակումից հետո Քեսապում մնացած հայերի մոտ զենքեր փնտրելու ժամանակ սպանվել է Գևորգ Ճուրյանը, Բաբկեն եւ Նուար Ճուրյանների որդին։ Ինչպես տեղեկացնում է Civilnet գործակալությունը, մեկ այլ վարկածի համաձայն սպանությունը կատարվել է Քեսապում, երբ հիմնականում տարեցներից բաղկացած խումբ տարհանվում էր դեպի Թուրքիայի Վաքվ գյուղ։ Քեսապի վրա հարձակվելու հետևանքով ավելի քան 600 հայ ընտանիք տեղահանվել է։ Բոլորն այժմ գտնվում են ապահով վայրերում, սակայն 10 մարդ դեռևս կորածների ցանկում են։ 23-ամյա Գևորգ Ճուրյանը նրանցից մեկն էր։